Տես, տես, էդ էլ տես ու դուրս գանք, հետևորդներ ջան։ Բարի երեկո ձեզ, ոնց եք, ինչպես ա ձեր տրամադրությունը։ Ես գործերի մեջ եմ, հերիք չի, այսենց խառը տուշերի մեջ եմ, հաճելի տուշերի էլի։ Ու ոնց սիրում եմ ասեմ, ուրին ու բարդին, ամեքն իրանց դարդին։ Իմ տղեն ինձ ինչ կասի, որ լավ լի։ Գնանք մանգաղ։ Գնանք մի քիչ այս խոհանոցի տակից դուրս գամ ու հա, ախպերություն ու գնացինք։ Գնալուց առաջ իհարկե շորերս փոխել ա պետք։ Իրիկվա գիտեք ինչն եմ սիրում, սաղ ամառն անցավ։ Մենք, ոնց ասեմ, իրիկունով ման չեկանք։ Պատկերացնում եք, ինչ ա կատարվում։ Այնքան տանը, այնքան ստեղ, այնքան այնտեղ, ամեն տեղ ման ենք եկել։ Բացառությամբ մեր քաղաքի։ Բանալին տար։ Բաս փակեմ։ Հա։ Այդ պատուհանները սաղ փակել ես։ Հա, հա, բայց բանն է մյուս Թող մի հատ ես նայեմ, հա։ Բացեմ։ Թող մի փակի, հա։ Մյուսը վեր կալ գնա, ես եկա։ Մի հատ քեզ տնա փակա։ Ալեքս ջան, այն մյուսը վեր կալ ու գնա, լավ։ Սանից հետո էլ մարդու տղեն չի սպասում։ Այ։ Լույսը դրսի վառած չի, տղա ջան։ Դե բա վсё, ինչի մասին ա էլ խոսքը։ Ինչն ա քեզ անհանգստացնում, կարամ իմանամ։ Առաջի անգամ, հա։ Գնա, դե գնա։ Այ մայրիկ ջան։ Այ մայրիկ ջան։ Ահա։ Երեկո։ Ալեքս ջան, գնացիր։ Գնացի։ Ստեղ եմ չէ ասում։ Ուղին ու բարդին, ամեքն իրանց դարդին։ Էլ նմա որ երեխան լավ չի փակում էլի։ Հետո էգուցվանից էլ, որ ճիշտն ասեմ, անձրևներ ա տված, մատրասս այսօր տեղավորել եմ։ Դե եթե տեղավորել եմ։ Եկեք սրանց էլ դնեմ։ Վերմակներն էլ վերևը։ Նայում եք ինչ սիրուն ա եղել վարագույրը, ավելի սիրուն, քան իրանը։ Այ թե ոնց կարա լինի, տաք, արևի հոտը լավ գալիս ա։ Դաժե որ ուզենամ, չեմ էլ փակի, որովհետև արևի հոտը կա, երևի մի քիչ էլ տենց մնա, թողամ, փոշմանեցի։ Գնամ վերև, բլուզկես փոխեմ, գնանք մի քիչ ման գալու։ Մտածում եմ իրիկունով կարող ա ձեռի հետ հյուր էլ գնանք։ Տենամ էլի, Ալեքսը կյանքս կերավ։ Այնքան ասում ա ու ասում, այնքան ասում ա ու ասում, շատ ա ասում։ Պիտի գնանք։ Համ պատվեր ունեմ վերցնեմ տառաքման կետից, համ էլ սիրելի հետևորդներ ջան, Ալեքսն ասում ա, որ գնանք մինչև, այ մամա ջան, ասում ա, ես ուզում եմ գնամ ման գալու խանութներով, տենամ որ խանութն ա ուզում, ինչ կա մտքին, դեռ ինձ ոչ մի բան չի ասել, մեկ-մեկ էլ նմա ասում ա, արի գնանք, հետո կասեմ, Օրինակ, տեսեք, արշավ գնացին եկան, գիշերվա 11-ն էր, ասում եմ, մամ, ես ուզում եմ նենց է բառեր ա մեկ-մեկ ասում, զարմանում եմ, որ էդ ինքն է ասում, ասում եմ, մամ, ես քեզ ուզում եմ, քո հետ ուզում եմ մի բան քննարկեմ, կարանք քննարկենք, զարմանում եմ, ասում եմ, Աստված ջան, ես երբ էս երեխեն այդքանն ասավ, այսքանն ասողը, բա իրավունք չունի, որ լավ սովորի։ Ինչևէ, էդ էլ կլինի, Աստծուն փառք, տենանք ոնց ա ալնում։ Հիմա ես սենց թողամ վերմակներն էլ վերևա։ Գնանք ման գանք, մի հատ էլ բրցանամ, մերոնց հետ կոֆե խմեմ, մերոնց էլի ուզում էի ասեմ, մերոնց, որն ա մարդուս բարեկամների հետ։ Ուղղակի տենց որ ասում եմ, իրանք իրանց լավ են զգում, մեղքս ինչ թաքցնեմ, բայց այդտեղ էլ փոշին չեմ վեր կանել։ Փոշին էլ վեր ունեմ, ժողովուրդ ջան, ու գնանք։ Գնանք, էս սաղ օրը էդ եմ ասում, էս գիրքը մտածում եմ երևի տենանք էս տարի դպրոցին կնվիրեմ, դա մեզ էլ պետք չի։ Դրա համար տենց մնացել է։ Տենանք այնտեղ ոնց կստացվի։ Այստեղ ինչ որ փոշի տեսա։ Այս հետևի կողմից։ Այս մաքրը։ Հենենք վերև։ Մի հատ բլուզկես փոխեմ։ Գնանք ման գալու։ Ձեռի հետ էլ վերևի թախ, տենամ Ալեքսնի։ Երևի ինձ թվում ա մառոժնի պետք ա ուզի։ Ուտել խմելու պահը չի, որովհետև ժամը ուշ ա, ինքը գիտի որ բարձրանալու ենք վերև կոֆե խմելու։ Հիմա ինչքան վախտա ճիշտ եմ ասում ես, անկեղծ ու մաքուր սրտով եմ ասում ես, մեր երեկոյան Ստեփանավանը ես չեմ վայելել, սիրելի հետևորդներ ջան։ Գնանք, էտա ժամը նենց ա, որ մորս խանութը փակ ա, 8-ը անց հետ եկար, գնա գալիս եմ։ Հա չեկար, փակ ա վերևի։ Բանալին տար։ Հա, դա։ Տեսար, որ փակ ա պատուհանը։ Ալեքս ջան, հա, տեսա։ Հա, գնում եմ։ Հայ, կեսրը ասեք էլ, ինձ ստուգելու։ Էս ով ա էս երեխան։ Ոնց ա ուզում իր ասած բանը, այդ նույն պահին լինի։ Այ, էդ չեմ էլի բանանը։ Մի խոսքով, գնամ տենամ, ինչ ա ուզում, ինձ թվում ա կամ Հարությունյանի խանութ ա ուզում, որ գնանք, կամ էլ այնտեղ բանը, այդ Happy Day ունենք, ինձ թվում ա կամ էլ էդ ա ուզում, կամ էլ չգիտեմ։ Դուրս գանք երեկոյան Ստեփանավանը վայելելու, օրերը կարճացել են, մութ ա շատ, 9-ից 15 ա պակաս, մինչև է դուրս գամ կլինի 9, լա ինչքան մութ ա, ոնց որ գիշերվա 11, 12, 13։ Ոնց որ գիշերվա 11-ն ու 12-ն էլի։ Գնացինք։ Վախ, այնքան եմ սիրում ես էս պահը։ Մեր ու տղա դուրս ենք եկել այս կողմի խանութներից գրիլ եմ ուզում մի հատ վերցնել։ Ահա։ Եկել ա իմ ամենասիրելի պահը։ Գործերից համարյա թե պրծել եմ։ Այնտեղ մի քիչ պամիդորի հետ գործ ունեի, բայց թե ծնունդը չի սպասում։ Իրիկունով ենք գնալու, սպասում էի հովն ընկնի, դեռ մի հատ էլ մութն ընկնի, որ ամուսնյակիս ժամի հետ բռնեցնենք։ Պա, էս ով ա տոմատ ջարդել մեր քաղաքին, հարիր չէր։ Այնքան մաքուր ա, հա, էլի տոպրակը ցնդած կլի։ Գնանք։ Լրատես ինձ սրտիկն եմ, ինձ կնկարես։ Ո՞ր սրտիկը, որտեղ տեսա։ Ծաղիկ սրտիկ հայրի, եթե սաղոշեի բերել։ Որտեղ ասես։ Այնտեղ ասում ա որտեղ։ Չէ, սա սրտիկ չկա։ Գնանք։ Հանել են նտե ծաղիկները։ Դրանք ժամ տոհարը աշխատում է։ Տենանք, տենանք։ Տենանք աշխատում։ Վերցնենք ու դեպի վերև։ Այստեղ է, չէ՞։ Հա։ Ես գես գիտես ինչքան շատ եմ սիրեմ, դու շատ լավ տղա ես։ Անպայման կգամ քո մոտ, քո մոտ։ Անպայման, երբ ես գալի լամաջոր ուտելու, լասը։ Ասա, էսա հյուր ենք Էս ունենալու։ հյուր ենք ունենալու։ Ռուսաստանից հյուրեր ենք սպասում։ Ռուսաստանից հյուրեր ենք սպասում։ Իմ քերիս կգա։ Չէ, քերին չէ, ասես։ Ուրիշ պապայի ընկերներն են գալու։ Պապայի ընկերներն են գալու, անպայման կգամ քո մոտ լամաջոր ուտելու։ Անպայման, անպայման։ Քեզ սախ հետևում եմ, ինչ ասես հետևում եմ։ Քո այն YouTube-ներ էի հետևում, սախ քեզ հետևում էի։ Ես էլ քեզ եմ հետևում։ Հա, պարոն Փաշինյանի հետ, մենակ ոսել էի Ես խորոված տեսա։ սարքել։ Տես Հա? ոնց։ Հա, Որտեղ ես խորոված սարքել։ շամփուրով։ Արա, ճիշտ է, տեսել եմ, է, պապայիդ հետ Անպայման էիր, կգամ։ չէ՞։ Հա, Պապայիդ հետ էիր, ելն ես որ հետևել եմ։ հա, ում ասես հետևես, ով ասես եկավ, ես ասեմ ով եկավ, հոգորն եկավ, Սամսոն ախպերն եկավ, Գոհար ջան, կերավ խմեց։ Հա, ես ասեմ ոնց, կերավ խմեց։ Հիմա տատիկի մասին չասես։ Չէ, չեմ ասի։ Եկել է մեր տանը կերե խմե, գնաց մեր ավել կնիկը։ Ո։ Տալիս կես։ Հա, հետո բան ենք արել, պապաս եկել է։ Դու օրը ինչ ասես եկավ, երեխեքին Ինչ սա նվեր հրավիրել ստացար է։ բաց ծնունդի։ Դե ինձ միայն փուչուր գլխարկ նվիրեց, Սիրուն գլխարկ։ Սիրուն գլխարկ նվիրեց։ Տենց բան էր ինձ նվիրեց, ով ասես եկավ, Միրենան եկավ։ Մարտի 6-ին։ Արե, ինչ լավ է լավ։ Տանն ենք նշելու ծնունդը։ Չէ, բարև ձեզ։ Ժամշատիրում։ Համբերի դեռ ոչ Ծնունդից բան ինձ մի կհրավիրես, չէ, որ գամ։ Հա, երբ ուզում ես արի։ Հա? Իմ ծնունդը որտեղ կուզենամ կնշեմ։ Կնշեմ հյուրանոցում։ Բացի առանց քո ծնունդին, մի օր գալու եմ քեզ հյուր։ Մեքենայով արի, երբ Գալու եմ ուզում ես ձեր տուն, արի։ գալու եմ քեզ հյուր։ Անպայման արի մեր տուն, մեր տան դռները բաց է։ Հայ մեռա ես։ Տղա է այդ, հա, դե լսում։ Իմ ծնունդի օրը երբ ուզում ես արի, երբ ուզում ես։ Չէ, բացի քո ծնունդը, հեսա մի քանի օրից գալու եմ ձեր տուն հյուր, անակնկալ Անպայման։ հյուր։ Կգամ սենց դուռը։ Անպայման կլուսանա, երբ ուզում ես արի։ Ասա, էսա պապայիս ընկերները կգան, մենք գալու ենք քո մոտ։ Պապայիս ընկերները կգան, կգան քո մոտ, կխոսենք, կշփվենք։ Օրինակ, ինչ Սաղ կպատվիրես Գոհարին։ Լամաջոր, Էլ, շաուրմա, էլ, շաուրմա կա, կորա։ կորա, ախ, այդ կորա։ Էդ է սիրը։ Հա, Գոհար ջան, Որ ես դասարան ես, որ դաս։ Ժամը էս այն նայ, ախպեր։ Հա։ Այն ինչ ես ասում։ Շամյանը չի փոխվել, բայց Հա, փոխվել է, չէ, միլիոն էլի։ Միլիոն թող էլի։ բանը հնդի դարել է։ Կեսը Սոս Սարգսյանն է, կեսը միլիոն։ Մինչև սադը Սարգսյանն է, այն սպորտ դպրոցը, ընդեից է ոնց որ միլիոն։ Սա